Ողջույն, Կիրակոսյան, լավ ես։ Լավ է, ողջություն։ Էլի հարևաններով օգնում եք իրար։ Հա, բավա, այս մարդ օգնում է, նայա հարևան։ Հա, ինչ անենք։ Էս սաղ էդա խատրին հետ տվել։ Լամինա։ Էս մե օղորմի նոր տանա, հայրա տոնը կարտոլ էր, ծնողներ։ Իմ ծնողներ էս օղորմի նոր տան։ Ինչքան հատված ես հետ տարել։ Մի 70 տան, մի մետր համար։ Մեկ Մի մետր հետ ա գնացել։ Մեկ մետր։ Էսա։ Այսինքն մենք պատկեր ունենք էլի, որ մարդը համ լայնացրել է, համ ինքը ծախսը արել է, եւս մեկ անգամ անցած տարի էլ քեզ ասել ենք շնորհակալություն, ես էլ եւս մեկ անգամ քեզ շնորհակալություն։ Շատ Կիրակոսյան, քեզ էլ, որովհետև դու իրոք պրոպագանդա ես արել, դու ոգևորել ես, դու աջակցել ես։ Էս լրիվ իմ տղի շնորհն է, այնտեղ կախշատի կուղարկա բանկեն այս էլ կենի։ Ապրի տղեն, ապրի։ Ապրի, որ այնտեղ գումար աշխատելով, այդ գումարը նաև ստեղ է ծախսում, շենացնում է իր տան շրջապատը, իր համայնքը, նրանք կարևոր, էդի թասիբի գործը, ժողովուրդ, թասիբ մարդ պիտի ունենա։ 2 կոպեկ աշխատում է, բերում է իր օջախն է շենացնում։ Այսօր մայիսի 1-ն է։ Պիտի փոխեն այդ գազի։ Այսօր մայիսի 1-ն է, համ էլ տղեկի Տոնը շնավոր է։ Տոնը շնորհավոր։ Այդ ձեր մոտ տես բաներ լինում, հա, ճամփա լենցնել եւ այլն։ Մեր մոտ ամեն ինչ էլ լինում։ Բացի անմարդկայինից ամեն ինչ էլ լինում։ Այդի դու գովազդ ես անում։ Հիմա մենք էլ ասում ենք, պիտի լայնացնեք, ժողովուրդ, պիտի լայնացնեք։ Հերիք ա նեղացնեք, լայնացրեք։ Հետաքրքիր է շատ ապրես, անընդհատ գալիս, հետաքրքիր։ Հետաքրքիր շատ է։ Երանի թե Ժողովրդի մասին շատ եք մտածել, քեզ առողջունակ ցանկանում։ Երանի թե 8000-ով ա եկած։ Երին գյուղապետարան 8000 ա։ Ողջույն, Կիրակոսյան, լավ ես։ Լավ է, ողջություն։ Էլի հարևաններով օգնում եք իրար։ Հա, բավա, այս մարդ օգնում է, նայա հարևան։ Հա, ինչ անենք։ Էս սաղ էդա խատրին հետ տվել։ Լամինա Եկավ սետ, այնտեղ գրուզավիկ ջնսներ։ Հա։ Եկավ սետ Վազգեն ջան, մեկից գելիս։ Բա Լսեցի ու մնաց էս մարդու վրեն։ Փախան ախպեր, տեսա։ Դե հա, անցած տարի էր, չէ՞, այն հատվածը սարքեցիք, հիմա էսի շարունակեցիք, շարունակեցիք մինչև վերջ։ Հա, տեսնենք, դալշե կարող է լեզու գտնի կեն էլ շարունակել։ Որը, այն տունը քանդեք արդեն։ Գարաժը։ Հա, բանը նկատի ունես։ Գարաժն այնտեղ լրիվ չքանդել, մի քիչ տեղ կա։ Հիմա Ավետիսյան, ինչ ես արել, այստեղ ճանապարհի հատվածը բաններ, հա, այս ջրի հեռացման վակերը դրված էր ասֆալտի բերան, դու էդի հանել ես, հետ ես տարել։ Հա։ Ինչքան հատված ես հետ տարել։ Մի 70 տան, մի մետր համար։ Մեկ Մի մետր հետ ա գնացել։ Մեկ մետր։ Էսա։ Նորից վակերը հետ ես դնելու։ Հա։ Ապրես։ Հիմա ժողովրդին ասենք, որ իմանան, անցած տարի այս հատվածում էլի հարևաններով հավաքվան, այնա երևում է հատվածը սարքված։ Ճանապարհը լայնացրին, ասֆալտապատվավ, հետո այս տարի Ավետիսյան Վազգենը շարունակել է ճանապարհը էլի լայնացնել, իր պարիսպը կառուցել է, այսինքն մարդը ոչ միայն ճանապարհը Աստված ձեր երեխեքին պահապան եղնի, իմ տղուն պահապան եղնի, իրանց առողջություն եղնի։ Էս լրիվ իմ տղի շնորհն է, այնտեղ կախշատի կուղարկա բանկեն այս էլ կենի։ Այսինքն մենք պատկեր ունենք էլի, որ մարդը համ լայնացրել է, համ ինքը ծախսը արել է իր ցանկապատը, որովհետև մենք երբեմն քարոզում ենք, ասում ենք, Ժորժ ջան, պետությունը նաև տեղ-տեղ իր վրա պետքա վերցնի, Ոչ մի բան։ Ճանապարհը լայնացնի, նաև եթե քաղաքացին հնարավորություն չունի այդ պարիսպը մեծացնելու, լայնացնելու, ինքը սարքելու, էդի նաև պիտի պետությունը իրա վրա, համայնքը իրա վրա վերցնի։ Բայց այս մարդը բոլորը ծախսերը, ճանապարհ լայնացրելը վերցրել է իրա վրա։ Ապրես Ավետիսյան, ես Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ, անցած տարի էլ քեզ ասել ենք շնորհակալություն, ես էլ եվս մեկ անգամ քեզ շնորհակալություն։ Շատ Կիրակոսյան, քեզ էլ, որովհետև դու իրոք պրոպագանդա ես արել, դու ոգևորել ես, դու աջակցել ես։ Այդ շատ կարևոր է, էլի, մարդը ում հետ է շփվում, մարդը, մարդու հարևանն ով է, ինչ աշխարհայացք ունի, արդյոք համաձայն է, որ իր հարևանը ճանապարհ լայնացնի, այդ փառք ու պատիվը ստանա։ Դրանք ամեն ինչը կարևոր են։ Լրիվ իր շնորհիվն է, իր ծախսով, ամեն ինչով։ Ապրի, ապրի տղեն, ապրի։ Ապրի, որ այնտեղ գումար աշխատելով, այդ գումարը նաև ստեղ է ծախսում, շենացնում է իր տան շրջապատը, իր համայնքը, դրանք կարևոր, էդի թասիբի գործը, ժողովուրդ, թասիբ մարդ պիտի ունենա։ 2 կոպեկ աշխատում է, բերում է իր օջախն է շենացնում։ Ինչքան կարաս լենտու ճամփեն, ինչքան կարաս ճամփեն, ասում եմ, բան չէ, ժողովուրդը։ Այստեղ մի քիչ էլ որ լայնացրի, երևի ծառերն էլ, չէ՞, կքանդեիր արդեն։ Այդ ձեր մոտ տես բաներ լինում, հա, ճամփա լենցնել եւ այլն։ Մեր մոտ ամեն ինչ էլ լինում։ Բացի անմարդկայինից ամեն ինչ էլ լինում։ Այդի դու գովազդ ես անում։ Չէ։ Էդի մենակ գովազդ արեցիր։ Չտեսանք մի օր ճանապարհ լայնացնեք։ Մեր մոտ։ Հա։ Ցույց տուր, ես գալու եմ նկարեմ։ Ես գալու եմ, շնորհակալություն, այդ մարդու ձեռքս։ Ճանապարհը ես քեզ ցույց կտամ։ Մեր փողոցը, ուրիշ տեղը չի։ Երբ է արվել այդ գործը։ Էդի ուրեմն 90 թվին Օղորմասի պապիս մահացերը։ Հա։ Դրանից հետո առաջ ինքը արել է։ Խոսքը ժողովուրդ, Քյավառի որ գյուղն էր։ Գանձակ։ Գանձակ գյուղի մասին է խոսքը, որ փողոցն է։ Այսինքն դու խոսում ես 90-ականների, հա, լայնացման մասին։ Հետ գնա, հետ, հետ, հետ։ Չէ, ես ասում եմ հիմա մարդիկ սաղ նեղցրել են, հիմա մենք էլ ասում ենք պիտի, հիմա մենք էլ ասում ենք պիտի լայնացնեք, ժողովուրդ պիտի լայնացնեք։ Հերիք ա նեղացնեք, լայնացրեք։ Հենց մի լայնացնում են։ Ջրատարները դնում, սարքում են, ասֆալտապատում են անում։ Հենց մի գործերի թվում է։ Այս պահին։ Ինչքան են լայնացնում։ Մետրից ավել լայնացել է, գիտեմ։ Չէ՞։ Աշկիս ելնեմ գամ ձեր մոտ։ Մեր մոտ վարչինը մի արի բեր։ Խի՞։ Խի՞։ Մանուկյան ջան, Դու գիտեք, որ չէ տնան, նորմալնի, ես Չէ, բետոնից ջրատարներ են։ Ես ժամանակն հենց էր, ախպեր, ես Ժողովուրդ, տեսա, էսի ջրահեռացման համար է, էլի, իրականում Բայց գյուղամեջ են։ Եթե բետոնից դրվեր, բետոնից դրվեր ու նաև ծածկվեր, ինքը կծառայեր որպես մայթ։ Բարև, բարև, ցավը տանեմ։ Ինքը նաև մայթ կծառայեր, էլի, եթե բետոնից վակեր դրվեր։ Վակերը մեր մոտ որ դնում են, որպես մայթ էլ պետք է ծառայի։ Всё, գնացի, ապրեք։ Հաջողություն, քեզ էլ առողջություն, Հարգանքս։ Ցանկանամ քեզ Իմ հարգանքը, որ Հետաքրքիր է շատ ապրես, անընդհատ գալիս, հետաքրքիր շատ է։ Երանի թե Ժողովրդի մասին շատ եք մտածում, քեզ առողջություն եք ցանկանում։ Երանի թե Ապրեք, այդ բնական է, ժողովուրդ, էդի պիտի նորմալ լինի, էդի լավը չի, էդի նորմալն է։ Ամեն մարդը տենց պիտի իր համար հոգու բերկրանք կլինի, ցանկացած ճանապարհի լայնացում։ Անցած տարի ասեցիր, բանը, JCB-ն էլ ուղարկեմ, ինչքան քան մի օր է, երկու օր է, երեք օր է, Տեխնիկան աշխատել, օգնել է ժողովուրդ։ Ապրեք, ապրեք, ժողովուրդ ջան, ապրեք, դուք ապրեք, որ Մանուկյան ջան, քեզ հաջողություն Հա, երանի թե ամեն մարդ քու կիսուչափ հետաքրքրվեր այս գյուղի ամբողջ Հայաստանի համար։ Գնացի, իմ հարգանքը ձեզ, լավ եղեք։ Ապրեք, տղեկ ջան, ձեր դատած բանածը հալալ լինի։